Նարեկացի արվեստի միությունը դարձյալ հյուրընկալել է թատրոնի և կինոյի դերասանուհի, ռեժիսոր, պրոդյուսեր Նորա Արմանիին։ Հոլիվուդում, անգլիական, ամերիկյան, եգիպտական սերիալներում և իհարկե ազգային կինոյում, նաև թատրոնում նրա հարուստ փորձառությունը գրավում և մեծ ցկողականությամբ երիտասարդներին բերում է Արմանիի վարպետաց դասերին։ Նարեկացի արվեստի միությունում նրան միշտ են սպասում։ Իրա էներգիան շատ քարիզմատիկ է, ինքը շատ առողջ մտածելակերպ ունի, ինքը շատ լուրջ փորձառություն ունի այս ասպարեզեն ներս, և մեզի համար շատ հաճելի է, պատիվ է իր նման արվեստագետի հետ համագործակցին։ Էկրանին և բեմում տասնյակ հետաքրքիր կերպավորումների փորձով դերասանուհին սահուն անցում կատարեց նախ ռեժիսուրային, ապա նաև պրոդյուսերությանը։ Մշտապես հետևում է աշխարհում և մանավանդ Հայաստանում կինոյի, թատրոնի զարգացման միտումներին և շարունակում է պնդել. Արվեստը մարդուն ավելի լավը դարձնելու առաքելություն ունի։ Պետք է որ արդացոլացնենք մեր այսօրվա իրողությունները, և ոչ թե զավզակ պիտի փարը կործածեմ, որով միակն է, որ ճիշտ ձևով կնկարագրի պատահած որոշ մի քանի ներկայացումներու բնությունը, զավզակ բաներ անենք և խուսափենք իրականությունից, կմտածեք, կներշնչվեք, կտաստիարակվեք և կուզենաք մի բան փոխել ձեր կյանքում և ձեր էության մեջ։ Նյու Յորքում դերասանուհին նաև իր կինոփառատոնն է ստեղծել, որն անցկացվում է արդեն 8-րդ տարին։ Աշխարհի 35 երկրներից 500 ֆիլմ են ցուցադրել։ Վերջին տարիներին հայկական ֆիլմերը՝ Դավիթ Սաֆարյանի, Անահիտ Աբադի, Միքայել Պողոսյանի, Սերժ Ավետիքյանի ֆիլմերը լավագույնների թվում են։ Երիտասարդներին էլ կրկին հիշեցնում է. աշխարհին կարող ենք հետաքրքրել միայն մեր ինքնատիպությամբ։ Պետք չէ փորձենք ստեղծել ամերիկյան, հոլիվուդյան ֆիլմեր։ Այ բատմենք մեր կողդրիկ ինքնուրույն բատմությունները ամենաբարձ և ամենափոքր միջոցներով և դրանով զարմացնենք աշխարհը։ Արմանին Երևանում է երջանիկ առիթով, վերջապես իրականացրել է տարիների երազանքը։ Հայաստանի քաղաքացիություն է ստացել ու եկել է հայկական անձնագիրը ստանալու և Երևանում բնակություն հաստատելու։ Ես արդեն համարում եմ ինքս, որ արդեն Երևանում բնակվում եմ շատ շուտվանից, որովհետև սիրտս միշտ այստեղ եմ թողում և պիտի լալը սկսի, մեջ չելամ, լավ, չի պիտի լամ, և միշտ հետևում եմ, նույնիսկ երբ որ ֆիզիկապես այստեղ չեմ, ես այստեղ եմ։ Արդեն Աշնանը Երևանում որպես պրոդյուսեր մի ֆիլմ կսկսի, որի բոլոր հերոսները կանայք են, և դարձյալ կհնչեցնի իր համար կարևորագույն հարցը՝ պայքարել, թե ադապտացվել, երբ կյանքում ինչ-որ բան չի ստացվում։ Նունի Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։